1809 թվականն է, ցուրտ նոյեմբեր, Լոնդոնից Էդինբուրգ մեկնեց մի նավ, որի վրա մի կարճահասակ նիհար երիտասարդ էր, որը ցանկանում էր մեկ ընդմիշտ փոխել իր ճակատագիրը։ Բժշկական համալսարան ու ռազմական բժշկի փալյուն կարիերան արջևում էին։ Նա դեռ երկար տարիներ կապրեր, կճանապարհորդ էր աշխարհով մեկ և շատ լավ բան կաներ բրիտանական բանակում մահացությունը նվազեցնելու համար։ Այդ մարդը պատմության մեջ մտավ որպես Ջեյմս Բարի, հարավային Աֆրիկայի գաղութների գլխավոր բժշկական տեսուչ, հիանալի վիրաբույժ և տաքարյուն անհավասարակշռված տարօրինակություններով սրիկա, որը իշխանություններին հեշտությամբ կարող էր ուղարկել գրողի ծոցը, բայց մինչև նրա մահը ոչ ոք չիմացավ նրա գլխավոր գաղտնիքը։ Ջեյմս Բարի իսկական անունը Մարգարետ Էն Բարկլի էր, և այսօր ես ձեզ կպատմեմ, թե ինչպես են նա կարողացել 60 տարի այլ մարդ ձևանալ և չբացահայտվել։ Ինչպես կռահեցիք, անգլիական բժշկության լուսատու Ջեյմս Բարին իրականում կին էր, բայց ոչ ոք չգիտեր դրա մասին։ Դե, միգուցե մի քանի հոգու բացառությամբ։ Ճշմարտությունը բացահայտվեց բոլորովին պատահական և միայն այն պատճառով, որ ոմանք չկարողացան ճիշտ կատարել նրա վերջին կամքը։ Մյուս կողմից երևի լավ է, որ նրանց չհաջողվեց, այլապես մենք կկորցնենք այսպիսի զարմանալի պատմություն։ Երբ իմացա նրա մասին, անմիջապես հիշեցի ֆիլմերի մի փունջ, որտեղ տղամարդը հագնվում էր կնոջ պես կամ հակառակը։ Նման պատմություններն ինձ միշտ անհավանական են թվացել, ի վերջո պետք է կույր լինես, որպեսզի չհասկանաս, թե դիմացինդ ինչ սեռի է պատկանում։ Ճիշտ, բայց Ջեյմս Բարի կյանքն ստիպեց վերանայել իմ հայացքները։ Ինչպես եղավ, որ աղջիկը որոշեց ամբողջ կյանքում թաքցնել իր իսկական ինքնությունը։ Գուցե նա տրանսսեքսուալ էր, ֆեմինիստ, թե պարզապես հանգամանքներն էին ստիպել։ Փորձենք դա պարզել։ Դե, ավելորդ եմ համարում ասելը դիտեք մինչև վերջ, բայց դիտելու հետ զուգահեռ անպայման դրեք լայքեր և բաժանորդագրվեք։ Սկսեցինք։ Եկեք ժամանակավորապես թողնենք Ջեյմս Բարեին 1809 թվականին և 20 տարի հետ գնանք և տեղափոխվենք Իռլանդիա, որտեղ փոքրիկ խանութման Ջերեմի Բարկլին և նրա կինը ծնում են իրենց երկրորդ երեխային, աղջկան, Մարգարետին։ Ընտանիքը լավ չէր ապրում, իսկ ապագայի բոլոր հույսերը կապված էին նրա ավակ որդու, Ջոնի հետ։ Նրան ուղարկում են Դուբլինի համալսարան սովորելու գրեթե իրենց վերջին գումարով, իսկ Ջոնը սկզբում կարծես թե արդարացնում է սպասելիքները, լավ է սովորում, ամուսնանում հարուստ աղջիկա հետ, բայց սեփական բիզնես բացելու նրա բոլոր փորձերը ձախողվում են։ Ի վերջո, նա նույնիսկ ստիպված է լինում փողի համար դիմել հորը։ Նա պարտքերի մեջ է մտնում, փողի ուղարկում որդուն, իսկ որդին միջակորեն ամենից ծախսում է մինչև վերջին լուման ու անհետանում։ Դե քանի որ վարկը նա չէր վերցրել, ուրեմն պարտքն ընկնում է ընտանիքի հոր վրա, արդյունքում հայրը բանտ է ընկնում, իսկ Ջոնան հետանում է, մայրն ու դուստրը մնում են միայնակ առանց ապրուստի միջոցի։ Մի երկու տարի հետո բարկացած Մարգարետը գրում է իր անհաջող եղբորը, եթե աղջիկ չծնվեի, զինվոր կդառնայի, և շուտով նրանց ընտանիքում հայտնվում է մեկ այլ աղջիկ, Ջուլիանը։ Ի դեպ, դրա մասին կխոսենք ավելի ուշ, առայժմ պարզապես հիշեք այս փաստը։ Ընդհանրապես պատրիարքական պետության մեջ ինչ պետք է անեն երկու կանայք, հատկապես եթե չկա որևէ անօրինական բան անելու ցանկություն։ Պարզապես հույսը դնել տղամարդկանց աջակցության վրա։ Մարգարետի մայրը օգնության խնդրանքով դիմում է եղբորը, ով ոչ պակաս արքայական ակադեմիայի նկարիչ էր, բայց նա երկար ժամանակ հրաժարվում էր օգնել իր հարազատներին։ Նրանց կյանքում առաջին դրական փոփոխությունները տեղի են ունեցել 1806 թվականին։ Մահացավ այս նույն արվեստագետը, որպես ժառանգություն թողնելով չնչին հարստություն։ Դա թույլ տվեց մորն ու դստերը Իռլանդիայի նահանգիստ տեղափոխվել Լոնդոն, և այնտեղ տեղի ունեցավ երկրորդ նշանակալի իրադարձությունը։ Մինչ Տիկին Բարկլին զբաղվում էր ժառանգության հարցերով, Մարգարետը հանդիպեց մոր եղբոր ընկերներին, և ինչպես հասկանում եք, թագավորական արտիստը շարժվել է լոնդոնյան հասարակության ամենաառաջադեմ շրջանակներում։ Նրա ծանոթներից էին բժիշկ Էդվարդ Ֆրայերը,
Կոնս Բյուքենենը, ով պաշտպանում էր կանանց բարձրագույն կրթություն ստանալու հնարավորությունը, և գեներալ Ֆրանցիսկո Միրանդան։ Սա ընդհանրապես նշանակալի ցեղափոխական կերպար է։ Հարավային Ամերիկայի Իսպանիայից ազատագրման մարտիկ, Վենեսուելայի առաջին նախագահը և միևնույն ժամանակ նրա դրոշի հեղինակը, և այսպես Մարգարետեով այդ ժամանակ արդեն 16 տարեկան էր, հայտնվում է նման ընկերությունում։ Մայրը նրան ուղարկում է սովորելու որպես կառավարիչ, հուսալով, որ դա նրան կայուն եկամուտ և որոշակի կարգավիճակ կտա հասարակության մեջ հաջող ամուսնության համար։ Բայց ամեն ինչ այլ կերպ է ստացվում, և մորեղբոր առաջադեմ ընկերների հետ շփումը ապարդյուն չի անցնում։ Նրանք արագ նկատում են աղջկա բնական խելքն ու ֆենոմենալ սովորելու ունակությունները։ Դոկտոր Ֆրայերը սկսում է դասավանդել իր բժշկական գիտությունը, և նա կարծես թե ամեն ինչ հասկանում է անմիջապես։ Գեներալ Միրանդան նշում է Մարգարետի արտասովոր սերը կարդալու նկատմամբ։ Ընդհանրապես նրանք որոշում են, որ պարզ կառավարիչի դերն ակնհայտորեն հարմար չէ աղջկան, և նա պետք է լավ բժշկական կրթություն ստանա։ Բայց ինչպես դա անել։ Այն ժամանակ կանաց թույլ չէին տալիս մուտք գործել համալսարան։ Իսկ ընդհանրապես, ով թույլ կտար կնոջը պաշտոնական բժշկական պրակտիկա վարել։ Բայց սրանք մարդիկ էին, ովքեր հեշտ ճանապարհներ չէին փնտրում, և նրանք խորամանկ ծրագիր էին մշակել։ Մարգարետը պետք է վերածվի Ջեյմսի և տղամարդկանց պես ընդունվի համալսարան, իսկ ուսումն ավարտելուց հետո գեներալ Միրանդան նրան իր հետ կտանի Վենեսուելա, երիտասարդ երկիր, առանց սեռային նախապաշարումների։ Իդեպ, Ջեյմս Բարի անունը պատահական չի ընտրվել, այն եղել է Մարգարետի մորեղբոր, նույն նկարիչի անունը։ Սա շատ ավելի հեշտացրեց փաստաթղթերի կեղծումը, այսպիսով համալսարանի շեմին հայտնվեց մի կարճահասակ երիտասարդ, երկար վերարկուհակած, չափազանց բարձր ձայնով և կոշիկների մեջ ներդիրներով, որպիսի նա ավելի բարձրահասակ երևա։ Թվում է, թե ծիծաղելի է, և դիմակը հանդեսը պետք է բացահայտվեր 5 րոպեում, բայց ոչ։ Ըստ երևույթին, հենց այն միտքը, որ կինը կարող է հանդես գալ տղամարդու հագուստով, այնքան ֆանտաստիկ էր, որ որևէ մեկի մտքով անգամ չէր անցնում։ Պարզապես ինչ-որ տարօրինակ տղա և վերջ, և նաև բավականին ընդունակ։ Ուսումնառության 3 տարիների ընթացքում բարը միայն մեկ խնդիր ուներ։ Չցանկացան թույլ տար, որ վերջինս անցնի ավարտական քննությունները, քանի որ նա շատ երիտասարդ էր։ Այո, աշակերտի տարօրինակ արտաքինի միակ բացատրությունը ուսուցիչները գտել են նրանով, որ նա չափազանցրել է իր տարիքը, և իրականում նա ոչ թե 22, այլ 16 տարեկան է, այլապես ինչու ձայնը դեռ չի կոտրվել և մորուք չի աճում։ Տրամաբանականը տրամաբանական է։ Իրավիճակը փրկելու համար միջամտեց Կոմս Բյուքենենը, նրանցից մեկը, ով եղել է քողարկման ամբողջ ծրագրի հեղինակը։ Նա նամակ է ուղարկել համալսարան, որտեղ նշել է, որ կանոնադրության մեջ ոչ մի տեղ չկա շրջանավարտների տարիքը սահմանափակող կանոն։ Համալսարան ուղղակի ստիպված էր համաձայնվել հարգելի Կոմսի փաստարկների հետ, իսկ Բարին հանգիստ հանձնեց քննությունները, իդեպ գրեթե բոլոր առարկաներից գերազանց գնահատականներով, և հիմա պլանն իրականացվում է։ Մարգարետ Բարկլին, Ջեյմս Բարի կեղծանունով, այժմ որակավորված բժիշկ է։ Երկրորդ մասի ժամանակն է մոռանալ կեղծ տղամարդկային ինքնության մասին և գնալ Վենեսուելա մարդկանց բուժելու, բայց հենց սրա հետ կապված խնդիր է առաջանում։ Հենց այն պահին, երբ Բարին հանձնեց քննությունը, Իսպանիան հաղթեց վենեսուելական բանակին, նրա առաջնորդը Ֆրանցիսկո Միրանդան հայտնվեց բանտում և ամբողջ կյանքով դուրս չեկավ այնտեղից։ Բացարձակապես անհասկանալի էր, թե ինչ անել հետո։ Եթե Բարին հիմա բացահայտեր իր իսկական սեռը, դա կլիներ 3 տարվա վերապատրաստման վատնում։ Նա այնուամենայնիվ չէր կարողանա աշխատել իր մասնագիտությամբ, ուստի դիմակահանդեսը ձգվեց ևս 50 տարի։ Համալսարանից հետո երիտասարդ բժիշկ Ջեյմս Բարին վերադարձավ Լոնդոն և սկսեց աշխատել հիվանդանոցներից մեկում որպես վիրաբույժի օգնական։ Ու 6 ամիս անց չեք հավատա, բայց որոշեց բանակ գնալ, և այնտեղ նույնպես ոչ ոք չհասկացավ, որ Ջեյմսը իրականում կին է։ Նա հաջողությամբ անցնում է բոլոր հանձնաժողովները և 1813 թվականին հայտնվում Պլիմութ քաղաքի զինվորական հոսպիտալում։ Իդեպ, այն ժամանակ բրիտանական բանակում բժիշկներն ունեին օրինակ զինվորականի ոճով կոչումների իրենց համակարգը։ Մի քանի տարի անց Ջեյմս Բարին ստացավ անձնակազմի վիրաբույժի օգնականի կոչում, որը համարժեք էր լեյտենանտի կոչմանը, և հետո սկսվեց զվարճանքը։ Մարախլապատ Ալբյոնում ամբասիր աշխատանքից հետո նրանք որոշում են խոստումնալից բժշկին ուղարկել հարավային Աֆրիկայի ամենահեռավոր անգլիական գաղութներից մեկը,
Cape Town-ը։ Սա ներկայիս հարավային Աֆրիկայի մայրաքաղաքն է։ Սև մայրցամաքում անցկացրած հաջորդ 10 տարիները բարի կարիերայի ամենահաջողակը կդառնան։ Առաջին հերթին բժիշկը գնաց նահանգապետ Չարլզ Սոմեսթերի մոտ եւ այնտեղ պարզվեց, որ նրա դուստրը ծանր հիվանդ է, իսկ տեղի բժիշկները թոթվում են։ Ջեյմսը գործի անցավ եւ ի զարմանս բոլորի նահանգապետի դուստրը սկսեց ապաքինվել։ Զարմանալի չէ, որ այս ամենից հետո բարիի կարիերան կտրուկ բարձրացավ։ Նա արագորեն դարձավ Լորդ Սոմեսթերի անձնական բժիշկը եւ 1822 թվականին նշանակվեց գաղութային բժշկական տեսուչ, փաստացիորեն ղեկավարելով հարավային Աֆրիկայի ողջ բժշկությանը եւ նա այդ ժամանակ ընդամենը 33 տարեկան էր։ Թեև Ջեյմս Բարիի տարիքի մասին դժվար է առանց վերապահումների խոսել, ես կբացատրեմ, այսինքն Մարգարետն ինքը այն ժամանակ 33 տարեկան էր, բայց տղամարդու նմանվելու համար փաստաթղթերում մի քանի անգամ կեղծել է իր տարիքը, երբեմն 3 տարով, երբեմն 5, երբեմն էլ 10-ով։ Այսինքն կարող է թվալ ուրիշներին, որ այդ գլխավոր բժիշկը ինչ-որտեղ 20 տարեկան է։ Եվ հենց դա էլ առաջացրեց տեղի պաշտոնյաների կատաղի դժգոհությունը, հատկապես հաշվի առնելով Բարիի պայթունավտանգեությունը և բարեփոխումների հանդեպ նրա սերը։ Դառնալով ամբիոնի վարիչ, նա ակտիվորեն սկսեց վերակազմավորել ամեն ինչ ընդհանուր առմամբ և փորձեց ցանկացած ոլորտում ներմուծել նորագույն գիտական չափանիշներ։ Բարին պահանջում էր, որ գաղութի բոլոր բուժաշխատողները ունենան առնվազն հիմնական բժշկական կրթություն։ Պարզվում է, որ դա նրանից առաջ ակնհայտ չէր։ Այնուհետև նա սկսեց խթանել պատվաստումները շատ ավելի վաղ, քան այն լայնորեն կիրառվում էր ամբողջ աշխարհում։ Նա ստեղծել է բորոդ հիվանդների հոսպիտալը, վերահսկել է խմելու ջրի որակի բարելավումը և ամեն կերպ պայքարել հակասանիտարական պայմանների դեմ։ Հիշեցնեմ, որ սա 19-րդ դարի սկիզբն է։ Դեռ մի քանի տասնամյակ կար, մինչև Պաստերի հայտնագործությունը, որն ապացուցեց հիվանդությունների բակտերիալ բնույթը։ Այն ժամանակ բժիշկների համար ակնհայտ չէր, որ հիվանդներին պետք է մաքուր պահել։ Մի դարաշրջանում, երբ համարվում էր, որ լողանալը և մաքուրոթը վնասակար են հիվանդների համար, բարին դա նշանակում էր ցանկացած հիվանդանոցում, որտեղ բարին նոր ընթացակարգեր էր սահմանում, մահացության մակարդակը զգալիորեն նվազում էր։ Բնականաբար ավանդույթների նման արմատական վերանայումը հանդիպեց հին դպրոցի բժիշկների հուսահատիմադրությանը, բայց բարին ինքն է նպաստել այդ վերաբերմունքին։ Բոլորը, ովքեր ճանաչում էին նրան, նրան բնութագրում էին որպես անկայուն, տաքարյուն ու համառ մարդ։ Նա հեշտությամբ կարող էր անտեսել պարկեշտության և ենթակայության կանոնները, եթե իրեն ճիշտ համարեր և ցավագին արձագանքեր իր արտաքինի վերաբերյալ ցանկացած մեկնաբանություններին։ Ընդհանրապես բարին հաստատ խնջույքի կյանք վարելու համար չէր, նա գործնականում ընկերներ չուներ, բայց նույնիսկ թշնամիներն էին նշում նրա վիրաբույժի տաղանդը, թերևս նրա ամենահայտնի վիրահատությունը կենսարյան հատումն է։ Այսօր մեզ համար նման ընթացակարգն արտարոս բան չի համարվում, շատ կանայք ծննդաբերում են կենսարյան հատումով, բայց բարի ժամանակ այդ պրոցեդուրան հսկայական ռիսկեր էր պարունակում։ Ավելին, միշտ Ջեյմս Բարին հարավային Ամերիկայում այս գործողության հաջող ավարտի ոչ մի դեպք չի եղել։ Կեսարյան հատման մասին ասում էին, որ դա անհրաժեշտ է մահացած մայրերից կենդանի երեխաներ լույս աշխարհ բերելու համար, բայց Բարիին հաջողվեց ապահովել ոչ միայն երեխայի, այլև մոր կյանքը։ Երեխային ի դեպ անվանակոչել են բժիշկ Ջեյմս Բարի Մանյակի անունով, իսկ երկրորդ անունը սկսել է ժառանգաբար փոխանցվել այս ընտանիքում, և այնպես ստացվեց, որ փրկված երեխայի հեռավոր հետնորդը 20-րդ դարում դարձավ հարավային Աֆրիկայի վարչապետ։ Բայց բարի կյանքը միայն տպավորիչ հաջողություններով չէր։ Երբեմն նրա կանացիության պատճառով բարձր սկանդալներ էին լինում։ Բժշկին անընդհատ կասկածում էին միասեռական լինելու մեջ։ Ամենաաղմկահարույց դեպքը տեղի ունեցել 1824 թվականին, երբ Քեպտաունի կենտրոնական քաղաքային կամրջի վրա հայտնվեց պաստառ Լորդ Չարլզը քնած բժիշկ Բարիի հետ գրությամբ։ Բժշկի սևամոր ծառային նույնպես կասկածում էին սեռական հարաբերություններ ունենալու մեջ։ Բայց ով գիտի, մի անգամ այն հնարավոր է, որ այդ լուրերն այնքան էլ հեռու չէին իրականությունից, միայն թե մարսպետը համասեռամոլ էր։ Հավանական է, որ Լորդ Չարլզը տեղյակ եղել Ջեյմս Բարիի գաղտնիքի մասին և հնարավոր է, որ նրանց միջև իսկապես սիրավեպ է եղել։ Ջեյմս Բարին իր հաջորդ նշանակումը կստանա միայն 5 տարի անց հեռավոր Ջամայկայում, և 15 տարի շարունակ նա կշրջի Կարիբյան ծովի գրեթե բոլոր անգլիական կղզիներով։ Նա նույնիսկ կայցելի Սուրբ Հեղինե կղզի, որը Նապոլեոնի աքսորավայրն էր։ Ի դեպ, հենց Բարին այնտեղ 2 անգամ ձերբակալվել է, առաջին անգամ սպային իբր վիրավորելու համար, բայց զինվորական տրիբունալը բժշկի գործողություններում հանցագործություն չի հայտնաբերել, իսկ երկրորդ դեպքն ընդհանրապես ծիծաղելի է։ Կապիտաններից մեկը համառորեն խնդրում էր Բարիին արձակուրդ տալ առողջական պատճառներով, ինչին Բարին պատասխանում է. «Իմ ընկեր, դու եզի պես առողջ ես, ինչպիսի արձակուրդ ես ակնկալում»։
Եվ պատկերացրեք, այս հիմարության պատճառով Բարիին ձերբակալեցին և ուղարկեցին Լոնդոն, բայց շուտով նրան բաց թողեցին և հետ ուղարկեցին։ Եվ ոչ իզուր, որովհետև յուրաքանչյուր նոր վայրում նրան հաջողվում էր հասնել տպավորիչ հաջողությունների և շարունակել նպաստել բարեփոխումներին։ Մահացության անկումն ինքնին խոսեց, ուստի Բարին նորից սկսեց նոր կոչումներ ստանալ և շուտով դարձավ գլխավոր բժշկական սպա, փող գնդապետի պես մի բան, բայց մեկ այլ հանկարծակի հիվանդությունը ընդհատեց նրա աշխատանքը, ճիշտ է, այս անգամ ոչ թե ինչ-որ մարսպետ է հիվանդացել, այլ ինքը, դեղին տենդի բավականին ծանր ձևով։ 1845 թվականին նա կրկին մեկնում է մայրաքաղաք և մի ամբողջ տարի բուժվում, և հետո կարճատև կացություն եղավ Մալթայում, որտեղ նա հաջողության պայքարեց խոլերայի համաճարակի դեմ։ Ջեյմս Բարիին հաջողվել է այցելել Ռուսաստան, սակայն ոչ ամենաբարենպաստ պայմաններում, Ղրիմի պատերազմի ժամանակ, որում Ռուսաստանը նույնպես պարտվեց։ Բարին չկարողացավ ռազմաճակատում պաշտոնական հանձնարարություն ստանալ, ուստի նա արձակուրդ վերցրեց և ինքնուրույն գնաց այնտեղ, որպեսզի օգնի կազմակերպել վիրավորների խնամքը։ Այնտեղ նա ծանոթացավ մեկ այլ հայտնի կնոջ, Ֆլորենս Նայթինգեյլի հետ, նա ամբողջ բուժքույրական ինստիտուտի որպես առանձին մասնագիտության հիմնադիրն է, այնինչ նրանք այնտեղ չեն կիսել, պատմությունը լռում է, բայց նամակներից մեկում Նայթինգելը Բարիին գազան է անվանել։ 1857 թվականին Ջեյմս Բարին արդեն բավականին ծեր մարդ ստացավ զինվորական հիվանդանոցների տեսուչի կոչում։ Սա բրիգադի գեներալի համարժեքն է, ամենաբարձր կոչումը, ի դեպ, որին բժիշկը կարող էր հասնել բրիտանական բանակում, և նա մեկնեց Կանադա իր կյանքի վերջին հեռահար գործուղմանը։ Այնտեղ նա ինչպես միշտ առաջին հերթին ձեռնամուխ եղավ զինվորների մակրության, սննդի փոփոխության և ընդլայնման գործին, քանի որ մինչև այդ զինվորների կանայք և նրանց ամուսինները ապրում էին Մոնրեալի ընդհանուր զորանոցներում։ Բարին հայտնի դարձավ նրանով, որ քաղաքում շրջում էր բացառապես վառ կարմիր սահնակով մորթիներով փաթաթված։ Նրան հաջողվել է նաև դառնալ Սենթ Ջեյմս ակումբի անդամ, որը միայն տղամարդկանց համար նախատեսված էլիտար ակումբ էր, բայց բժիշկը Կանադայում աշխատեց ընդամենը 2 տարի։ Իր կյանքի ընթացքում նա ընտելացել էր տաք արևադարձային կլիմայի և պարզապես չէր սիրում ցուրտ երկիր։ Նա ի վերջո վարակվեց բրոնխիտով և նավով վերադարձավ Լոնդոն։ Նա սպասում էր, որ ապաքինվելուց հետո իրեն ավելի տաք տեղ կնշանակեն, բայց փոխարենը նրան թոշակի են ուղարկում։ Վերջին 5 տարիներին Ջեյմս Բարին ապրում էր Լոնդոնում, չբացահայտելով իր կենսաբանական սեռի գաղտնիքը։ Ընդհակառակը, նա ցանկանում էր, որ դա գաղտնի մնա նույնիսկ իր մահից հետո։ Ամեն անգամ, երբ նա զգում էր, որ մոտենում է մահը, առաջի բանը, որ նա անում էր, հրաման էր տալիս թաղել իրեն առանց ավանդական լվացման և նույն հագուստով, որով նա կմահանա։ Բայց ինչպես հասկանում եք, ինչ-որ բան այն չէ։ Ջեյմս Բարին, նույն ինքը Մարգարետ Էնը, մահացավ 1865 թվականին դիզենտերիայից, հիվանդությունից, որը առաջացել էր վատ սանիտարական պայմանների պատճառով, որի հետ Բարին պայքարում էր իր ողջ կյանքի ընթացքում։ Կարմա Ջեյմս Բարի ընկերը և անձնական բժիշկը Մայոր Մաքինոնը չի խախտել հանգուցյալի վերջի կամքը և ականատես է եղել նրա մահվանը առանց մերկանալու կամ դիահերձման, և գուցե ոչ ոք երբեք չէր իմանա, թե ով է իրականում Բարին, եթե չլիներ Սպասուհի Սոֆիա Բիշոփը, ով եկել էր դիակը պատրաստելու թաղմանը և ոչինչ չգիտեր արգելքի մասին։ Եվ հետո ամեն ինչ պարզ դարձավ, Սպասուհին սկզբում զարմացավ, իսկ հետո հասկացավ, որ ինչ-որ սարսափելի գաղտնիք է իմացել, իսկ ինչ է կարծում, ինչ է որոշում անել նա։ Իհարկե, զբաղվել շանտաժով, և քանի որ հանգուցյալը հարազատներ չի ունեցել, որոշեց շանտաժի ենթարկել Մաքինոնին։ Մաքինոնը Բարի միակ ընկերն էր, Սպասուհին եկել էր նրա մոտ և հայտարարել, որ մահացած բժիշկը ոչ միայն կին էր, այլև աշխատող կին, և եթե չվճարի, նա ամեն ինչ կպատմի լրագրողներին։ Մաքինոնը բոլորովին ավշաց էր այդ տեղեկությունից, սակայն հրաժարվեց վճարել Սպասուհուն, նրան համարելով ահգահի մար։ Բայց Սպասուհին չհանդարտվեց, նա հետևեց իր սպառնալիքներին և փաստորեն գնաց թերթ իր պատմվածքով։ Շուտով լուրը, որ բժշկական ծառայության հարգարժան բրիգադային գեներալը կինը, տարածվեց ամբողջ բրիտանական կայսրությունում։ Բարիի վաղեմի ծանոթները անմիջապես սկսեցին բացատրություններ գտնել նրա տարօրինակ պահվածքի համար։ Նրանք հիշեցին, որ իրականում երբեք չեն տեսել, թե ինչպես է բժիշկն իրենց առջև հագուստ փոխում։ Նա բռնցքամարտով կամ մարմնամարզությամբ չէր զբաղվում, ինչը ցույց կտար իր մարմինը։ Այդուհանդերձ Բարիի ամենամոտ ընկերներն ասացին, որ չեն պատկերացնում, որ նա իրականում նա է։ Բանակի համար սա
նույնպես անհավանական չափերի հասնող սկանդալ էր, քանի որ 50 տարի չեն կարողանում կռահել, որ Բարին կին է։ Փորձելով թաքցնել իրենց գործերը, ամեն դեպքում նրանք 100 տարվա ընթացքում դասակարգեցին բժշկի մասին բոլոր փաստաթղթերը և պատմություն ինքնին դարձավ կիսալեգենդար։ Ինչ որ մեկը արդեն մտածում էր, որ Բարին տղամարդու զգեստ է հագել բանակում իր սիրելիի մոտ գնալու համար, ինչ որ մեկը պնդում էր, որ Բարին առաջին ֆեմինիստն էր և պայքարում էր իր իրավունքների համար նահապետական աշխարհում։ Ջեյմս Բարիի կերպարի նկատմամբ հետաքրքրությունը վերադարձավ 20-րդ դարի կեսերին, երբ արխիվները գաղտնազերծվեցին։ Պարզվեց, որ դիակի արտաշիրումում չի իրականացվել, որպեսզի պաշտոնապես հաստատվի սեռը, և ամբողջ պատմությունը հիմնված է միայն մահից հետո բժշկին տեսած սպասուհու խոսքերի և նրա տարօրինակ պահվածքի ու արտաքինի վրա։ Այստեղ կարելի է կասկածել ոչ պատմության ճշմարտացիությունը։ Երբեք չես իմանա, թե ինչի մասին է երազել ինչ-որ մեկը և ինչ է գրել այնտեղ դեղին մամուլը, բայց ոչ, այս ամենը պարզվեց, որ ճիշտ է։ Հետազոտողներն ամբողջությամբ հետևել են Ջեյմս Բարիի կենսագրությանը և նկատել, որ նա օդից է հայտնվում 19 տարեկանում Էդինբուրգ մեկնող նավի վրա։ Նույն պահին անհետանում է մորաքրոջ Մերի Բարկլի ավագ դուստրը, Մարգարետը։ Գիտնականները վերջապես հասկացան, որ Ջեյմսն ու Մարգարետը նույն մարդն են։ Նրանց ձեռագիրը համեմատելուց հետո վերջին ապացույցը նամակի հայտնաբերումն էր, որը երիտասարդ ուսանող Ջեյմս Բարին գրել էր իր մոր ընկերոջը, և նա տեղյակ էր նրանց ընդհանուր գաղտնիքին։ Նամակում Ջեյմսը խնդրել է, որ Մարգարետ Բարկլին ուղարկված բոլոր նամակները ուղարկվեն մորը։ Համենայն դեպս նամակն ինքնին ստորագրել է Ջեյմս Բարին, բայց պարոն Էդենը ծրարի հետևի մասում անզգույշ գրել է. «Միս Բարկլի»։ Ի դեպ, հիշեք, որ տեսանյութի սկզբում ասում էի, որ Մարգարետն իր ընտանիքում ևս մեկ աղջիկ ուներ՝ Ջուլիանան։ Սպասուհին, որը տեսել էր բժշկի դին, ասել է, որ այնտեղ գտել էր ծննդաբերության հետքեր։ Այսպիսով, այսօր Ջեյմս Բարիի կյանքի հետազոտողները համաձայն են, որ Ջուլիանան իրականում ոչ թե Մարգարետի քույրն էր, այլ նրա դուստրը, և նա հղիացել էր հավանաբար բռնաբարության հետևանքով, ինչը նույնպես չէր կարող հետք չթողնել Բարիի հեռացած կերպարի վրա։ Որն է այս պատմության բարոյականությունը, գնալ երազանքների հետևից անկախ ամեն ինչից։ Ես վստահ չեմ, որ Մարգարետն այդքան ցանկանում էր ապրել այդ անունով։ Ստիպված է եղել թաքցնել իր իրական սեռը գրեթե ամբողջ կյանքում։ Այսօր դուք կարող եք մտածել, որ Մարգարետը տրանսգենդեր էր և իրականում իրեն տղամարդ էր զգում, բայց այս կարծիքը չի համապատասխանում իրականությունը։ Նրա պատանական նամակներում ոչ մի ակնարկ չկա, որ Մարգարետը ցանկանում էր տղա լինել։ Փոփոխությունը տեղի ունեցել կտրուկ և կոնկրետ համալսարան ընդունվելուց առաջ, ինչը խոսում է այն մասին, որ նման քայլը ծրագրված էր։ Այսպիսով, ամենայն հավանականությամբ Մարգարետը սովորական կին էր, ում ստիպում էին տղամարդ ձևանալ, և ինձ համար դժվար է ասել, թե որքանով էր նա գոհ նման կյանքից։ Մի կողմից նա ճանապարհորդեց մի շարք երկրներով, այնպիսի կարիերա ունեցավ, որ կնախանձեին տղամարդ կանց մեծ մասը, և իսկապես օգնեց բանակում առողջապահական համակարգի կայացմանը։ Մյուս կողմից, որքանով էր հարմար նրա համար ապրել ուրիշի ինքնության ներքո։ Անպատասխան հարցեր։ Ինչ ես կարծում, կարող եք այդքան երկար ձևանալ, որ ուրիշն եք։ Գրեք մեկնաբանություններում, ես իսկապես հետաքրքրված եմ։ Լավագույն մաղթակներով, ձեզ հետ Ժոր Մարտիրոսյանն էր, եղեք հետաքրքրասեր և մենք կհանդիպենք մի քանի օրից։